Դա փոսքը ըստ երկու վիրավորների մասին դինում։ Պետք է ձեզ տեղեկացնեմ, որ բոլոր վիրավորձին ծառայողները առաջի իսկ օրվանից եղել են մեր ուշադրության կենտրոնում։ Գրեթե բոլորին անձամբ ես այցելել եմ, և դա եղել է և Մարտակերտի հոսպիտալում, Ստեփանակերտի զինվորական հոսպիտալում, Ստեփանակերտի հիվանդանոցում, Սիսիանի հոսպիտալում, զինվորական Էրեբունի բժշկական կենտրոնում, Այրվացկաբանական կենտրոնում, Աչքի հիվանդանոցում, Աստղիկ բժշկական կենտրոնում, Գրիգոր Լուսավորիչում և իհարկե կենտրոնական կայազորային հոսպիտալում։ Բոլոր մեր զինծառայողները եղել են ամենալուրջ բժշկական վերահսկողությամբ շրջապատված, և մենք առանձնահատուկ տեղ ենք տվել ծանր և ծայրահեղ ծանր մեր տղաներին։ Երեկ նաև ես եղել եմ վերականգնողական կենտրոնում, հաշվի առնելով, որ դեռևս 10 օր առաջ հայտարարեցինք, որ դեռևս չունենք տղաներ, որոնք կարիք ունեն վերականգնողական բուժման, բայց արդեն այսօր մենք մի քանի մեր զինծառայողների, մեր տղաներին տեղափոխել ենք վերականգնողական կենտրոն, Կարմիր Խաչի կենտրոն, որտեղ որ առանձնահատուկ կուզեի նշել, որ հաջողություններ են գրանցվում, մասնավորապես տղաներից մեկի հետ, Հայկի հետ, որը ներ թափանցող գլխուղեղի վնասվածք ուներ, ես անձամբ քայլել եմ, և մյուսը մեր Հայկը ևս խոստացավ, որ 4 շաբաթ հետո գալուն պես ևս կփորձի ոտքի քաննել, և կուզեի, որ Ձեր հավատություն չլինի հայկական բժշկությանը, հաշվի առեք նաև, որ այս քարորյա պատերազմի ընթացքում նվազագույն սանիտարական կորուստներ ենք ունեցել, հաշվի առնելով, որ բժշկական անձնակազմը ամբողջական եղել է տղաների կողքին ամենաբարձր արհեստավարժական հմտություններն ու գիտելիքները ցուցաբերելով, նաև մարդկային ջերմություն ցուցաբերելով։ Ինչ վերաբերում է ծնողներին, ես վերջի օրերին գրեթե ամեն օր ծնողների հետ հանդիպում եմ ունենում, նաև երեք հանդիպում ա եղել միջև ուշ գիշեր ինձ մոտ, և դա եղել ա ընդհանուր հանձնաժողովի ներկայությամբ, քննարկվել են մեր զինծառայողների առողջական վիճակները, մասնավորապես Ռուբենի և Արմանի ծնողներն էին նստած, և մենք քննարկել ենք ինչպիսի վիճակում են, արդյոք նրանք այսօր պատրաստ են տեղափոխման, և արդյոք Հայաստանում սպառված են բոլոր ռեսուրսները բուժօգնությունը ցուցաբերելու։ ծնողները իր տեսակետները հայտնեցին, իհարկե մենք չենք կարող այս հարցում զերծ լինել հուզական կոմպոնենտից, որը որ պարբերաբար լսում ենք և ծնողներից, և հարազատներից, բայց շատ ստապ կարողացանք քննարկումը ծավալել, և իրենք էլ համոզվեցին, որ Հայաստանում հնարավոր է բուժման այն եղանակները, որ իրանք տեսնում են արտերկրում։ Սակայն ծնողները պնդում են, որ անկախ ամեն ինչից, հասկանալով այնուամենայնիվ, որ Հայաստանում այդ հնարավորությունը կա, և ձեզ հետաքրքրող կառավարության որոշումը վերաբերում է ընթացակարգով, այն դեպքերին, երբ Հայաստանում անհնարին է բուժման այս կամ այն տեխնոլոգիան կամ մասնագետի առկայությունը, համոզվեցին, որ Հայաստանում սա հնարավոր է, և Հայաստանը փորձ ունի, սակայն ցանկություն են հայտնում ամեն դեպքում տեղափոխել, և մեր աշխատանքը կլինի այստեղ այդ ամբողջ ընթացակարգային գործընթացը ապահովել, լոգիստիկ մեթոդաբանությունը ամբողջը վերցնել մեր վրա, անկախ նրանից նրանք հրաժարվում են, թե նրանք պահանջում են այստեղ շարունակելը, մենք պարտավորություն ենք զգում ծնողների առջև, և այդ աշխատանքները կազմակերպելու ենք իրանց հետ համատեղ։ Նաև աշխատանքները կազմակերպելու են բարերարների հետ, հաշվի առնելով, որ այդ տեղափոխումները, որոնք ծնողները որոշել են իրականացնել ինքնուրույն, որոշակի ծախսերի հետ է կապված լինելու, և այդ բարերարների հետ ևս մենք աշխատել ենք։ Հաստացի այսօր երկու ծնողներն էլ ունեն այդ հնարավորությունը, բայց հարցը կանգնած է այլ դաշտում. Արդյոք նա կարող է այսօր, եթե ջերմություն ունի, եթե նա պարկելախոց ունի, և եթե նա թթվածին կախված է, երկու մեր ծնողներն էլ թթվածին կախվածություն ունեն, 4-5 լիտր թթվածին են նրանք րոպեի մեջ օգտագործում, մասնավորապես Արմանի ջերմությունը երեկոյան եղել է 38, և նա ունի պարկելախոց, բացի այդ նա ունի խողակ, կերակրապող և շնչապող միացնող, որը Հայաստանում հաջողությամբ կարելի է վիրահատել, բայց այս պահին դա անհնարին է իրականացնել, հաշվի առնելով, որ խողակը պետք է ձևավորվի, դա հղի է նոր խողակներով, հղի է բարդություններով, և հուզական կոմպոնենտ ապահովելով կարողացանք կոնտակտի մեջ բացատրել, մասնագետները բացատրեցին, որ այստեղ կամ որևիցե այլ երկրում, ի դեպ այդ երկրի մասնագետները տարբեր երկրների մասնակից են եղել, և կարողացան բացատրել, որ ամեն դեպքում ժամանակի խնդիր պետք է լինի, մինչև ձևավորվի։ Ինչ վերաբերում է Ռուբենին,
նա դերևս սպինալ շոկ այսպիսի եզրույթ կա բժշկության մեջ, այդ փուլում է եւ ինչքան մենք հեռանանք տրավմայի օրվանից, այդքան ավելի բուժման հաջողությունը բարձր է լինել։ Դերևս վտանգները բարձր են, այդ ռիսկերը մանրակրկիտ բացատրվել է, ամեն դեպքում ծնողի իրավունքն է եւ զինվորի իրավունքն է բուժումը այլ հիվանդանոցում Հայաստանում կամ այլ հիվանդանոցում արդ երկրում իրականացնել, եւ այդ իրավունքը նրան իրականացնելուց մենք ամեն դեպքում մեր տղաների կողմ ենք լինելու։